մեր պրոբլեմն է, եւ մենք պետք է առերեսվենք։ Իմ ասածն այն է, որ երբ որ մենք ասում ենք գենդերային խտրականություն, այո, մենք ճիշտ է առաջին հերթին, բայց այս երկրորդ հատվածում չմոռանանք, որովհետեւ այդ նույն բանակի մասին, որ անընդհատ խոսում, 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 խոսում ենք, ու վերջում ասում ենք, վայ, բա ուր է նայում ռազմական ոստիկանությունը, քննչական կոմիտեն, դատախազությունը, դատարանները, մենք պետք է հետ գնանք, հասկանանք, որ այդ պատմությունը սկսել է շատ ավելի վաղ։ Երբ որ դա նկատմամբ, միջավայրի նկատմամբ բանակում պրոբլեմների մի մեծ մասը ձևավորվում են միջավայրի նկատմամբ մեր վերաբերմունքի կուլտուրայից։ Ժողովուրդ ջան, Հայաստանի Հանրապետությունում տղամարդու համար ավել բռնելը ամոթ է։ Խնդիրը ավելի ու տղամարդու մասին չի, խնդիրը միջավայրի մասին է։ Աղբի մեջ ապրելը ամոթ չի, աղբը հավաքելը տղամարդու կողմից կարող է եւ ամոթ լինի։ Կարող է նաեւ մահացու մեղքը լինի։ Հետո ասում են, բա բանակում էդ ոնց եղավ, ոնց եղավ, տենց եղավ։